Հարկ քեզ զինվոր Արցախ 2020 եւ արծիվներ վերևնել խաչ։ Ու խոշոր որ մեր զինվորներն են, որոնք գնացին Երաբլուրի ճարտարապետ Ասլան Մխիթարյանը չի շարունակում միտքը, այս հուշակոթողը հեղինակել է վերջին պատերազմին զոհված տղաների հիշատակին, տեղադրելու են դեպի Շիրիմներ տանող ճանապարհին։ Սա այսպեսի միտք էր, որ դեմքով նայ դեպի Արարատ, սա էլ եղբայրական գերեզմանի վրա։ Ննջեք ուրեմն Սուրբ Շիրիմի տակ, քանզի արթուն եք մեր հոգիներով։ Իսկ բարեկարգվող գերեզմաններն այս տեսքն են ունենալու, նախագիծն արդեն հաստատվել է։ Նախատեսված է 1 միլիարդ 500 միլիոն տրամադրել բյուջեից, մոտավորապես 1000 գերեզմանի բարեկարգման համար։ Պայմանագրերի կնքման փուլն է հիմա։ Գնդապետ Ավետիսյանը փաստում է, շինարարության մեկնարկը ուշացած է, խնդիրը տեխնիկական։ Մրցույթեր հայտարարված, դիմող չեր եղել եւ դրա համար կառավարության կողմից որոշում է կայացվել մեկ անձինց գրում իրականացնել։ Ի դեպ, մասնագիտական մեծ խումբ է աշխատել գերեզմանների տեսքի ու ձևի վերջնական տարբերակ ստանալու համար, ընդդրվածն ամենահարմարն է, կարծում է Ավետիսյանը։ Ճարտարապետների խումբ է աշխատել, իրենք են մշակել մեր կապիտալ շինարարության եւ զորքերի բնակարման վարչության ջանքերով եւ նաեւ այն անձինք, ովքեր որ նախկինում երաբլորի կոնցեպտն են մշակել, իրենք են առաջարկել եւ ընդունվել է այդ առաջարկը կառավարության կողմից։ Փոքրիկ չոր շտկումներ են եղել, այսինքն քարի փոփոխություն է եղել եւ այլն, սկզբից նախատեսված էր բազալտ, հետո որոշվեց, որ պետք է գրանիտ լինի։ Սա տապանակարն է, սա կանգնած քարն է, ռազմական պանթեոնում պետք է բոլորը լինեն հավասար, բոլորը։ Այս պահին գրեթե բոլոր գերեզմանները ժամանակավոր բարեկարգված են, Երաբլուրի տնօրենը նշում է, բոլորին անհատապես մոտեցել ու խնդրել են, մեծ գումարներ չծախսեն, հետագայում քանդվելու են։ Ծնողների մի խումբ կա, մի ձևով է պատկերացնում, մեկ այլ խումբ կա, մի այլ ձևով է պատկերացնում, հա, գերեզմանների կառուցապատումը, կառուցապատման հետ կապված տարբեր, ասենք, հարցերը, օրինակ, ասենք, նկարաքարերի հետ կապված, շիրիմների ձևի հետ կապված։ Ավելացնում, անկախ կոչումից ու տարիքից այստեղ բոլորը հերոսներ են, մեկ նմուշով միասնական ու միանման, եղբայրական պանթեոնը միակ ընդունելի տարբերակն է։ Երաբլուրը պարզապես գերեզմանատուն չէ, այն ազգային արժեք ու սրբատեղի է։ Դրա համար նաև պետք է խնդրենք ծնողներին, նաև եթե ինչ-որ բան միգուցե, նաև ինչ-որ մեկի միգուցե այնքան էլ ընդունելի չլինի, բայց սա բոլորի համար պետք է դառնա մի հատեսակ, այսպես ասեմ, դիրքորոշում, որը պետք է համաձայնվեն այս տարբերակին, ինչքան մարդ, ինչքան կարծիք, ինչքան նախասիրություն, ինչքան ճաշակ։ Բարեկարգման աշխատանքները դեռ չեն մեկնարկել, բայց գլխավոր հարցն ավարտի մասին է. երբ է վերջնաժամկետը։ Կհասցնեն միջև տարին լեռանալը աշխատանքներն ավարտեն, թե ոչ։ Այնպես չի, որ հարթավայրում է գտնվում, շատ քարոտ, քարոտ եւ բնական պահմաններ են, եւ այդտեղ աշխատանքները կատարել այնպես, ինչպես ճարտարապետությունն է պահանջում իր կանոններով, շատ բարդ է։ Շինարարության ընթացքին կարող են խանգարել նաև անընդհատ այցելությունները, բայց դա լուծելի հարց է։ Գալեստյանը նշում է, Երաբլուր այցերը շուրջօրյա են, առավոտ 7-ից մինչև կեսգիշեր, անգամ ցերեկվա շոգ ժամերին։ Ի դեպ, Երաբլուրում դեռ հուղարկավորությունները շարունակվում են, նոր տարածքներ առանձնացվում։ Ոչ մեծ ինտենսիվությամբ, բայց շաբաթական մի քանի օր լինում են հուղարկավորություններ։ Սա մյուս մուտքն է, գերեզմանատան։ Այս հետևի հատվածում պետք է լինի ավտոկանգառ, այսպես անցնելու է ճանապարհ, այս հատվածները նախատեսված են նոր հուղարկավորությունների համար։ Հիմնականում ճանապարհների բարեկարգումից, կանաչապատումից հետո արդեն բնականաբար այլ տեսք ենք ունենալու, շատ ավելի բարեկարգ, շատ ավելի խնամված։ Օրինակ, կանաչապատումը, թե ոչ հատվածներում եւ ինչ ծավալով է լինելու, դեռ անորոշ է։ Երաբլուրը ստեղծված օրվանից մինչ օրս չունի հաստատված հատակագիծ։ Երկրաբաններ պետք է աշխատեն, չգիտեմ, այնտեղ հազարավոր հարսկա սանիտարական խնդիրներ կան, որ պետք է հաշվի առնվեն, ճարտարապետներ պետք է աշխատեն, որպեսզի հասկանանք, որտեղից ենք արդեն համարելու, որ պանթեոնը այլևս հուղարկավորություններ չի անում։ Այսպես ասած, կարելի ասել, դառնում է արդեն մշակութային հիմնարկ։ Վերջին պատերազմից հետո Երաբլուրը կրկնակի մեծացել է։ Մինչ 44-օրյա պատերազմը 750 հերոսի տունն էր այն, այս պատերազմի հերոսներից մինչ այս պահը 878-ը հուղարկավորվել է այստեղ։ Իրնամ Կրչյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։